is going to Seva. Drum is going to Seva. Drum is going to Seva. Seva. Drum is going to Seva. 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 Drum is going to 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 Seva. But I have a lot of shabasha tanka. Is get a spas and zertin. Shubanka haknam yes or listy vertin. Achki staka Seva. But I've Marta sin's burnets rela. Marta sin apertuma. Is siratis yung ne narte Seva. Haikunam yes Seva. Իմ քշած ավտոնա սև գույնի, իմ բեռնած հեռախոսնա սև գույնի, իմ հակած նասկինա սև գույնի, նույնիսկ եմ մյուս թայնա սև գույնի. Okay, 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 համաձայն եմ, շատ եմ կերել. Okay, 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 բայց մենակ սև բամ եմ կերել. Որտեղ իմ սթայլը սևա, ինչ կուտեմ ես վաղը մեծ հարցա, այդ էսօր. Ինչ էսօր? Էսօր իմ կերածը սևա. Էսօր իմ կերածը սևա. Esorim kerazo seva seva im kerazo seva seva drum is going to seva vortev kasho 150 amcela asumen ins nihari no ya tak chu svoyu sebya bogine anatiki samo seva vortev havana to stagen im seva mats afton hens tesan inch tuina shatarak moratsan te inch guina Seva, Seva. Իմ դեմքի դրաշ նավ սև գույնի, դրաշիս պրպուրնա սև գույնի, իմ կոշիկ ծիծակ նա սև գույնի, դաժը թտու ծիծակ ես սև գույնի. Անկերի մեջ, վարկերի մեջ, վազվզոցի մեջ եմ, մի օր ուշացրել եմ վարկս ես, քի մեջ եմ, կմուծեմ վաղը թե չէ, էթը լկեր է վա, բայց էսօր, ինչ էսօր, էսօր իմ ծուցակը սևա, ծուցակիս գույնը սևա. Իմ ծուցակը սևա, սև, սև, ծուցակիս գույնը սևա, սևա, սևա. Դրամ իս գույնը սևա, որտև է լիսրա մայք են կեղտոտա, օրը յոտ անգամ լվում կամում, մայք են էտ նագուսկին չի դիմանում. Աձեի գույնը սևա, կաշարքով արստանալը բերա, դարակում պահած փողը քեշա, դարակի մեջ փող պահած մարդը սեշա. Drum is going to Seva. Im drum is going to Seva. Seva. Drum is going to Seva.